կանչում եմ արի, արի, յար բոյիդ մեռնեմ, չես գալիս մուխդ մարի, ասա ինչ անեմ։ Էլիսա House Restaurant, գլխավոր հովանավոր։ Վեց հատ կրեդիտ քարտը ամեն մեկի վրա 10,000 դոլար, հաղթես կոննա, բայց եթե չհաղթես, էս այդ խմիչքն է, որը պետքա խմես։ Հազասնում է։ Դու պատկերացնում ես խմելուց ինչ ա անելու, եթե Չէ, չէ, ավելի լավ է հաղթեմ, էլի։ Հա, միանշանակ։ Եվ այսպես, սիրելի հետևորդներ, այսօր իմ հյուրն է տաղանդավոր, տաղանդաշատ, իմ լավ ընկեր, ժողովրդական երգերի վարպետ Մարգար Եղիազարյանը։ Մարգար ջան, ողջույն, ոնց ես։ Ողջույն, լավ, Տիկ ջան։ Մարգար ջան, ինչ նորություն ունենք, ինչ սպասենք ապագայում, նոր երգ, նոր տեսահոլովակ։ Այո, սպասվում է ապագայում նոր երգ, նոր տեսահոլովակ, աշխատում ենք երգի վրա, շուտով պատրաստ կլինի։ Դե ձայնդ անսպառ, բոլորը գիտեն քո ձայնի հնարավորության մասին, ելևէժների մասին, եւ դու այն եզակի երգիչներից ես, որ թույլ տվեք անկեղծ արտահայտվեմ, սիրելի հետևորդներ, ոչ մի ռաբիզ նոտա չկա Մարգարի երգածի մեջ, ճիշտ եմ ասում, Մարգար երկու ջան։ անգամ փորձել եմ, չի Չի ստացվում, չի ստացվում։ Պատրաստ ենք, Մարգար ջան։ Գնացինք։ Գնացինք։ Ինչն է ընկնում, բայց չի վնասվում։ Կատուն։ Չէ, վնասվում է, որ բարձրից ընկնի։ Ավելի, ավելի, Ինչն է ընկնում, ավելի։ բայց չի վնասվում։ Բամբակը, Չէ, ջուրը, մութը։ Ինչն է մեր առջևում, բայց այդպես էլ չենք տեսնում։ Ժամանակ։ Հոգին։ Ոչ, ժամանակի հետ կապված։ Ապագան։ Ինչն է վազում, բայց չի հոգնում։ Գետը, քամին։ Ապրես գետը։ Ես ունեմ 13 սիրտ եւ ուրիշ ոչ մի օրգան։ Ինչի մասին է խոսքը։ Զգայարանն է։ Հաջորդ Զգայարանն է։ չէ, 13 զգայարան չունենք։ 13 ունեմ սիրտ, բայց ուրիշ ոչ մի օրգան չունեմ։ Ինչի մասին է խոսքը։ Հարազատների, ծնողների, Չէ, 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 երեխաների։ չէ, չէ, դու, չէ, սիրտ, 13 սիրտ։ Արբերակներ ասա, 13 սիրտ որտեղ կարող ես հանդիպել։ 13 սիրտ։ Սիրտը 13, որտեղ կա 13։ Արտերում։ Տեսար, Բլոթում։ տեսար, տեսար խաղաքարտերում։ Ետ ենք նայում երկուսին եւ ասում ենք 10-ն է։ Անց 10։ Ինչին ենք նայում։ Ժամին։ Ապրես, գրի բանաստեղծություն 14 տառով։ Ես քեզ սիրում եմ։ Չեղավ, նորից։ Ամեն ինչ լավ է լինելու։ Չէ, չէ, Մարգար ջան, չէ։ Բանաստեղծություն 14 տառ։ Ապրես, բանաստեղծություն։ Նայ, Մարգար ջան, չստացվեց։ Ես շատ էի ուզում, որ ստացվի, անկեղծ ասած։ Սուտ։ Ես նայ, ունենք մի քանի տարբերակ, կամ դու սա կեսը գոնե խմում ես, այս հրաշք խմիչքը, կամ դուրս գանք փողոց, բարձրաձայն երգես, վերջում երկուքում խմես։ Հա, երգելուց հետո լրտ երկուքում խմեմ։ Բա, կեսը ասում եմ, չես խմի։ Իսկ որ շատ բարձրաձայն երգեմ, էլի պիտի Մի խմեմ։ կում, եթե շատ բարձրաձայն երգես, մի կում։ Չէ, երգում ենք, հաստատ երգում ենք։ Հաստատ չեմ խմում, երգում հա։ ենք։ Բայց չխմեմ, էլի։ Բայց պետքա շուրթերիդ հպես։ Վсё, լավ։ Պայմանավորվեցինք, սիրելի հետևորդներ, հիմա դուրս են գալիս, Մարգարը հնարավորինս բարձր երգում է, որպեսզի հասկանանք, թե ինչ է տեղի ունենալու։ Խնդրեմ, Մարգար ջան, բեմը կամ փողոցը ամբողջությամբ քոնն է։ Կանչում եմ արի, արի, յար բոյիդ մեռնեմ, չես գալիս մուխդ մարի, ասա ինչ անեմ։ Կանչում եմ արի, արի, յար բոյիդ մեռնեմ, չես գալիս մուխդ մարի, ասա ինչ անեմ։ Եկեք մի հատ Մարգարին ծափահարենք, էլի բարձր, ապրես Մարգար ջան, ասեց, արեց։ Եվ այսպես, սիրելի հետևորդներ, ինքներդ տեսաք, Մարգարը իր խոսքի տերը եղավ, շատ բարձր երգեց, բայց ամեն դեպքում դա չի ազատում քեզ գոնե մեկ կում այս համեղ խմիչքը վայելելուց, բայց մինչև այդ, Մարգար ջան, թույլ տուր քեզ շնորհակալություն հայտնել, քո ստեղծագործական ուղում քեզ մաղթել բազում հաջողություններ, որովհետև դու արժանի մարդ ես, արժանի հայր ես, արժանի հայ ես, և քո մոտ ամեն ինչ անկասկած լավ է ստացվելու։ Դրան գումարած Էլիսա House-ում ունես 20-ից 30% զեղչ, քանի հոգով ուզում եք եկեք, երբ ուզում եք եկեք, ինչ քանակությամբ ինչ ուզում եք պատվիրեք, մի խոսքով ձեր տրամադրության տակ է ամեն ինչը։ Շատ շնորհակալ եմ։ Եվ չենք մոռանում շուտով Մարգարի նոր երգը, նոր տեսահոլովակը, գիտենք, չէ, ինչ ենք անում բոլորս, նենց պարզ են քայլերը, սրտիկում ենք, ներողություն արտահայտությանս համար շեյրում ենք, քոմենթում ենք և մեր ընկերներին, հարազատներին խորհուրդ ենք տալիս։ Խնդրեմ, խնդրեմ, Մարգար ջան։ Սիրով, լավ եղեք, հուսով եմ կտեսնեք ինձ, էլի։ Ֆու։ Հերիք համար Զապիվատ կարամ անեմ։ Կարաս, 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 զապիվատ անես, ապրի լավ ես, լավ ես։ Հետո կերևա մի կես ժամից երևի։ Այսօր գործի չես, չէ՞։ Չեմ էլ կարա ալնեմ, ոնց հասկացա, որ հարցնում ես։ Հերիսա House ռեստորան, գլխավոր հովանավոր։